Ազգային ժողովի հարգարժան փոխխոսնակ, հարգելի գործընկերներ, երևի առաջին անգամ, թե երկրորդ անգամ եմ օգտվում այս հնարավորությունից։ Նախ անդրադառնամ պարոն Բագրատյան ձեր ասածներին, եթե դուք ուզում եք խթանման հարցը լուծել, ապա աշխատենք այնպես անենք, որ երեխաները ոտքով գնան դպրոց, ոտքով, ոտքով, ընդամենը այդքան բան։ Հետևեք աշնանային և գարնանային արձակուրդներին և դուք կտեսնեք, թե ինչ է տեղի ունենում, ինչքան ազատ է Երևանը։ Հա, 24 թվականի հոկտեմբերի 15-ին այս ամբիոնից խորհրդարանական լսումների ժամանակ Արգիշտի Քյարամյանը, խոսելով ավտոներկրողների շուկայում որոշ չարաշահումների մասին, որոնք անկասկած կան բոլոր բնագավառներում էլ, ասաց, որ խնդիրը լուծելու համար ինքը համագործակցեց Պետական եկամուտների կոմիտեի գործընկերների հետ, այսինքն Քյարամյանի հետ, և գտան լուծումներ։ Ըստ էության, պարոն Արգիշտի Քյարամյանը հայտարարեց այս ամբիոնից, որ իրենք Բադասյանի հետ միասին մեկնաբանել են օրենքը և իրենց հայեցողությամբ այն կիրառել, որի արդյունքում այդ ոլորտը կործանվեց Հայաստանում, այս պահին համենայն դեպս, և մոտ 10, որը ընդգրկում էր մոտ 10,000 քաղաքացու այդ աշխատանքների մեջ, բերողներ, վերանորոգողներ և այլ և այլ։ Եվ պետական բյուջեն անցած տարիների ընթացքում չստացավ մոտավորապես, ուղիղ մուտքերով չստացավ մոտավորապես 400 միլիոն դոլար, որպես փաստ, մերկապարանոց չլինի, ասեմ, որ անցած տարվա հոկտեմբերի տվյալներով Վրաստանից Ղազախստանով դեպի Ռուսաստան արտահանված մեքենաները հասավ 1 միլիարդով ավելացավ։ Այդ մեքենաները արտահանվում էին հայ տնտեսվարողների կողմից, հիմա էլ են հայ տնտեսվարողների կողմից արտահանվում, ուղղակի փողերը գնում են ուրիշ երկրների բյուջե։ Հիմա մենք հետևողականորեն ուզում ենք խաղողագործությունը և կոնյակագործությունը ոչնչացնենք։ Այն ինչ որ տեղի ունենում այսօր Վրաստանում, որ մեքենաները արդեն կան, մեքենաները որ 45 օր կանգնած են արդեն այդ վիճակում, և ես ամենակիչը մեկ գործարան գիտեմ, որ այս պահին իր աշխատողներին ուղարկել է հարկադիր արձակուրդի, չի կարողանում աշխատացնել, վճարել աշխատավարձներ և այլ և այլ, և սա շատ վտանգավոր իրողություն է։ Կամաց-կամաց մենք մեզ հիշեցնում ենք այն իրավիճակին, երբ որ մարդ ուզում է ինքնասպանություն անի, դե վաննայի մեջ տաք ջուր է լցնում և երակները կտրում է, որպեսզի անցավ ինքնասպան լինի։ Հիմա մենք ամեն հարց թողնում ենք բացի թողի, թե ոնց կլուծվի, կլուծվի, ինչ արդյունք կլինի, կլինի։ Սա շատ վատ է։ Ալխաս Ղազարյան դահլիճում չի։ Նիստը ավարտվեց, շնորհակալություն, բոլորիդ լավ երեկո եմ մաղթում։